Պարոն Շարմազանով, նախագահը ոչ աշխատանքից ազատման դիմումը ստորագրեց, առաջարկությունը Օնի Գասպարյանի եւ ոչ էլ դիմեց սահմանադրական դատարան։ Ի վերջո, այսպես կարող ենք ասել, որ նախագահը ընդդիմության կողքին է, նկատի առնելով, որ 2 օր առաջ այս ամբիոնից նախագահի հասցեին գովեստի խոսքեր էին ենք։ Գիտեք, ես հիմա չեմ ուզում Արմեն Սարգսյանի գործողությունները բնութագրում տամ, որովհետև ինչպես ասեց Արսվիկ Մինասյանը, ներկա ժամանակ նա դեռ շանս ունի դիմելու սահմանադրական դատարան։ Երբ որ ժամկետերը կավարտվեն եւ մենք կտեսնենք, որ նախագահ Արմեն Սարգսյանը տրվել է Նիկոլի շանտաժների եւ կոմպրոմատների լեզվին, այն ժամանակ ես կասեմ, որ նախագահը չունեցավ խիզախություն պաշտպանելու հայրենիքի շահը։ Եթե նա այնուամենայնիվ կդիմի սահմանադրական դատարան եւ կվիճարկի այս կապիտուլյանտի առաջարկը, բնականաբար դա պետական մտածողության դրսևորում է, քայլերով է, կենացներով չի։ Մարդկանց քայլերով է բնորոշվում։ Նրանք սկզբունքային են, թե սկզբունքային չեն, վախկոտ են, թե վախկոտ չեն, կապիտուլյանտի կողքն են, թե հայազգի ու հայոց բանակի կողքն են, թուրքի կամակատար են, թե Արամ Մանուկյանի ու Նիշդեի հետնորդն են։ Մի քանի օր նախագահ հանդիպում է ունենում, ընդդիմության հետ էլ հանդիպում ունեցավ։ Ի վերջո ի՞նչ հարց է ուզում կարգավորել եւ արդյոք ձեզ մանրամասներ հայտնի են ընդդիմության հետ հանդիպումի։ Նույնիսկ եթե մանրամասներ հայտնի են, կոռեկտ չի ես մանրամասնեմ, որովհետեւ թե Արթուր Վանեցյանը, թե Արտիկ Մինասյանը մամուլի հետ շփվել են եւ ինֆորմացիան փոխանցել են ձեզ։ Պարոն Շարմազանով, Փաշինյանն ասում էր, որ Օնի Գասպարյանը Սերժ Սարգսյանի հրամաններն է կատարել։ Պատերազմի ընթացքում կամ դրանից առաջ Սերժ Սարգսյանի պաշտոնաթողությունից հետո դուք տեղյակ եք կապ եղել Սերժ Սարգսյանի։ Բայց հրամանն է կատարել Փաշինյանը, Էրդողանի ու Ալիևի։ Հիմա ավելի լավ է Ռոբերտ Քոչյանի ու Սերժ Սարգսյանի հրամանները կատարել, եթե նման բան կա։ Չնայած ես կասկածում եմ, որ նման բան կա, ավելի լավ Արցախի հերոսների առաջարկները կատարի, թե Էրդողանի ու Ալիևի իրան հարց եմ տալիս։ Ես տեղեկություն չունեմ, պարոն նախագահ Սարգսյանը եւ պարոն Օնի Գասպարյանը հանդիպել են, թե չէ, իրոք տեղեկություն չունեմ։ Ես հանդիպել եմ Օնիկի հետ Գասպարյան նոյեմբերի 10-ին։ Հանդիպել եմ, իմ կարծիքն ասել եմ, այնտեղ էլ եմ մարդիկ եղել։ Եվ ես իմ կարծիքը շատ հստակ ասել եմ, որ հանգուցալուծումը սրա հրաժարականն է։ Օնիկը Գասպարյան իրան պահելա որպես պետական մարդ։ Նա ամեն ինչ անում էր, որ բախումներ չլինեն, որ երկպառակություն չլինի։ Հետ է եղել։ Իսկ հիմա ովում հետ է խոսել, եթե նույնիսկ խոսել են, այդ ինչ մի կրիմինալ բան կա։ Բաում լսել թուրքի կամակատարներին։ Քաղաքական հակառակորդի ասում է հրահանգներ է կատարում իմ նշանակած մարդը, դա դավաճանություն չէ, պարոն Շարմ։ Դավաճանությունը նոյեմբերի 9-ի կապիտուլյացիան էր։ Դավաճանությունը 44 օր ժողովրդի խաբելն էր։ Դավաճանությունը Ալիևի կոշիկները պատչելն էր։ Դավաճանությունը հունվարի 11-ին գնար ստորագրել մի թուրք, որտեղ թուղթ, որտեղ գերիների հարց չկար։ Դավաճանությունը այսօր դեռ մնալ իշխանության։ Դավաճանությունը այս ոստիկաններին բեր ժողովրդի դեմ հանել։ Այդ է դավաճանությունը նոյեմբերի 9-ի 10-ի գիշերը վրեժի կոչեր անել։ Այդ է դավաճանությունը։ Դավաճանությունը լինել Էրդողանի պաշտպանյալը։ Դրա ապրելը քանի կոպեկ արժե։ Ո՞ւմ է պետք այդ ապրելը։ Ավելի լավ է մարդը մեռնի, քան Էրդողանն իրան պաշտպանի, հասկանում եք։ Երկու հոգին Օնի Գասպարյանի գործով եւ նասա Օնիկի խնդիրի չէ նախ։ Սա բանակի խնդիրն է, դուք ասում եք Օնի, Օնիկ, ի՞նչ Օնիկի խնդիրն է։ Սա բանակն է, մենակ Օնիկ նա ստորագրել Գասպարյան։ Հələ տեսեք, ամբողջ բանակն է ստորագրել։ Ասում եք ճնշման ներքո են ստորագրել։ Ո՞ւմ ճնշման ներքո։ Օնի Գասպարյան։ Այո, ասա, եթե քեզ Էրդողանը կարա ճշի ու Ալիևը, այդ մարդիկ փառապան ծուղի են անցել, նրանք ճշմող չեն, ճշմողը դու ես Թուրքի կողմից։ Որ ճշվել ես այսօր Թուրքիի առաջ ծնկես եկել։ Քո արշինով ոչ մեկի մի չափի։ Yeah.